Այսօր մեր քննարկումը ծավալվելու է Միգել դե Ունամունոյի Մառախուղը վեպի շուրջ, ով էր առհասարակ այդ ավգուստում։ Կարծես սա հերոս էր, որ չգիտեր ինչպես ապրել։ Միգուցե հենց իր կյանքն էլ նման են Մառախուղի, որ ներկայացված է գրքում։ Ավգուստոն կարող շատ հանգիստ 21-րդ դարի մարդ լիներ։ Ինչու՞մ նկարանում ես գրքի հաջողության գաղտնիքը։ Եվ փիլիսոփական մտքեր էր ասում, եւ գաղափարախոսություն, եւ սյուժե։ Էգզիստենցիալ խնդիր է դրել հեղինակի առջեւ։ Մառախուղը մեր ամբողջ կյանքն է եւ միայն սերն է հստակեցնում Մառախուղը։ Բայց արդյոք մարդուն պետք է այդ Մառախուղը ցրել։ Ըստ իս ֆեմինիստական որոշ տարեր կար։ Մարդը մնում է մարդ իր հավերժական խնդիրներով։ Կանեք են միշտ ավելի զգացմունքային եղել, բայց նաև ավելի ուժեղ եղել։ Մեր սիրտը, մեր հոգին, մեր մտքերը այս երկի համադրությունն է, որոնց հերցողին կլանում է։ Ինչու ժամանակակից մարդը կարդա այս գիրքը։ Յուրաքանչյուր ոք, կարծում եմ, պետք է այս գիրքը կարդա, որպեսզի իր կյանքի Մառախուղը ցրի։